մի բան ասեմ, կներեք, ես շատ ոգևորված եմ, ես ինքս հենց հիմա պարուսույց եմ, բայց խմբակ չեմ ուզում բացել, որովհետև իմ պարերը այսպես ասած աստվածային են. Այսպես ասած աստվածային է Խալիները բերեք փառը Ոգի եմի ծիշն եմ ոմ Ոգակև իմ շատանի Եմ ոմ է կաղց պապետով է Խալիները բերեք փառը Ոգի եմի ծիշն եմ ոմ Ոգակև իմ շատանի Դե չեմ ոյի որ դուր չտա Ախ մե վերջը ծես կտա Ավոր պակոմ մեջ ընգա Emo, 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 emo